սերը, եղբայրներ, քույրեր, ժամանակավոր է։ Մարդկային սերը ցավացնել գիտի, մարդկային սերը նեղվել գիտի, մարդկային սերը չափերից դուրս գալ գիտի, մարդկային սերը դիմացինին լքել գիտի։ Բայց աստվածային սերը քեզի հավիտենական է սիրում։ Դրա համար չսիրել այդ ձևի Աստծուն, չերկրպագել, չխոնարհվել, չկրկնել նրան, դա մեր կողմից սխալ կլինի։ Քեզ քո կյանքի մեջ ամենաշատը Հիսուսն է սիրում, հիշի։ Ոչ քո հայրը, ոչ քո մայրը, ոչ քո հարազատները, ոչ ոք Քրիստոսից շատ քեզի չեն սիրում։ Էս իմ ասելուց նպատակը մի բանում է կայանում, որտեւ կյանքը դեռ շատ երիտասարդների առջևում է։ Ստեղից գնալուց այս բոլոր խոսքերը, որ խոսվում է այս օրերի ընթացքում, սրանք ձեզի նեղության օրը պիտի օգնեն։ Անապատային վիճակի մեջ պիտի մենք ընկնենք, եղբայրներ, քույրեր, դա ճանապարհը դա պիտի անցնենք մենք։ Իսկ եթե դժվարության մեջ մենք խոնարհվենք, 40 օրվա ճանապարհը 40 տարի չենք գնա, էդի հիշեք։ Ինչի համար 40 օրվա ճանապարհը Իսրայելը 40 տարի գնաց։ Անապատային վիճակի մեջ մեզ խոնարհվել է պետք Աստծո խոսքին։ Իսկ եթե չենք խոնարհվում Աստծո առաջ, Աստված ստիպված է երկարացնել քո ճանապարհը, մինչև դու խոնարհվես։